Ինչու չի կարելի վիրավորել երեխային։ Ծնողների կամ մեծահասակների ասած ամեն ինչ երեխան ընդունում է որպես անառարկելի ճշմարտություն։ Եթե մեծահասակները ասում են, որ երեխան հիմար է, նա իսկապես սկսում է իրեն հիմար համարել։ Այդ պատճառով կարևոր է սովորել կառուցողական կերպով քննադատել և տալ ճիշտ հետադարձ կապ։ Ինչպես դա անել։ Եթե երեխան սխալ է գործել, գնահատեք նրա արարքը, ոչ թե անձը։ Օրինակ, դու փնթի ես փոխարեն ասեք, դու փշրանքներ ես թողել բազմոցին, հիմա այնտեղ անհարմար է նստել։ Խնդրում եմ, մաքրիր քո հետևից։ Եթե ձեզ համակում են զգացմունքները, հստակ ցույց տվեք, թե ինչ եք զգում։ Սա ամբողջությամբ չի ազատի ձեզ ապրումներից, բայց կօգնի նվազեցնել զգացմունքների լարվածությունը։ Միևնույն ժամանակ երեխան կտեսնի իր գործողությունների հետևանքները։ Օրինակ, ես շատ եմ բարկանում, երբ դու խաղում ես ուտելիքով։ Կարևոր է, որ ձեր խոսքի ինտոնացիան համընկնի ասածի բովանդակության հետ։ Եթե դուք շփիթով պատմեք, թե ինչպես են ձեզ նյարդայնացնում հատակին ցրված լեգոյի կտորները, երեխան դա լուրջ չի ընդունի։